Բարև ձեզ, ռուս-թուրքական վանդակն է, շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Անցյալ անգամ մենք սկսեցինք խոսել մի հետաքրքիր ու կարևոր թեմայի մասին, խոսքը ուրեմն 1918-22 թվականների դեպքերի մասին է Կիլիկիայում, հայկական Կիլիկիայում։ Ճիշտ է, բուն թեմային չհասանք, մենք նախնական զրույց ունեցանք այս թեմայի կարևորության մասին, և մեր ընդհանրապես խոսակցության կոնտեքստում և ընդհանրապես կարևորության մասին, ինչի համար ամեն դեպքում որոշեցինք այս թեման ին անդրադառնալ, ի սկզբանե ես մտածում էի, որ չեմ խոսի այս թեմայից։ Ամեն դեպքում որոշեցինք խոսալ, մոտ 3-4 հաղորդում կնկարենք այս թեմայի շուրջ և հիմա անցնենք առաջ։ Հիմա էլի մենք պետք է բայց մի քիչ հեռվից մոտենանք, անխուսափելի է դա։ Եթե մենք խոսում ենք Կիլիկիայից, մենք չենք կարող, ուղղակի իրոք չենք կարող, էլի շատ երկար մտածել եմ, սենց ասած կշռել եմ, չափել եմ, գցել եմ, բռնել եմ, առանց միջնադարյան Կիլիկիայի մասին թեթև խոսակցության չենք կարող։ Ինչու՞, որովհետև այս դեպքերը 20-րդ դարի սկզբի, քանի որ նաև ֆրանսիացիների հետ է կապված, իրանք միջնադարյան Կիլիկիան այն ճիշտ կոնտեքստն է ստեղծում, որ այս խոսակցությունը որից պետք է սկսվել, որտեղ միջնադարյան Կիլիկիան ընդհանրապես Եվրոպայի հետ շատ սերտ կապեր ստեղծած, ունեցած պետություն էր, բայց հատկապես ֆրանսիայի հետ, ֆրանսիացիների հետ։ Եվ գիտեք երևի մեր վերջին թագավորը, վերջին ընդհանրապես հայոց թագավոր տիտղոս գրող մարդը, որը Կիլիկիայի թագավորն էր, Լևոն, կամ 5-րդ կամ 6-րդ, նայած ոնց ենք հաշվում, ֆրանսիացի էր ազգությամբ, ընդհանրապես վերջին դինաստիան, Լուսինյանների դինաստիան ֆրանսիացի էին, և այս կապը այդ միջնադարյան իրադարձությունների և այս ֆրանսիական նաև ոնց որ երանգի և 20-րդ դարի իրադարձությունները ինքը կարևոր է, ոչ միայն ուղղակի սիմվոլիկ է, այդ այսպես ասած հոգեբանական, գաղափարական և այլ ֆոն է ստեղծել այս 20-րդ դարի իրադարձությունների համար, դրա համար մենք պետք է մի քիչ ավելի լավ հասկանանք, թե ինչ բաներ միջնադարյան Կիլիկիան, և ընդհանրապես հայերը ինչ գործ ունեին Կիլիկիայում, որ մի հատ էլ այնտեղ անկախություն կամ, չգիտեմ, ինքնավարություն էին սպասում, պահանջում, և սա 1918-ին չի սկսվել, սա ավելի հին 19-րդ դարի կեսից առնվազն սկսած թեմա է, դրա համար անպայման պետք է մի երկու խոսքով այս միջնադարյան Կիլիկիային անդրադառնանք։ Ընդհանրապես գիտեք երևի, որ Կիլիկիան ինքը բուն, այսպես պատմական Հայաստանի տարածք չի, բուն հայկական հայրենիք չի, բայց դեպքերի բերումով այնպես է ստացվել, որ վերջին հայկական պետությունը այս տարածքում եղել Կիլիկիայում, որը բուն Հայաստանից դուրս է։ Հիմա իհարկե ինքնին շատ հետաքրքիր հարց է, թե ինչի այդպես ստացվել, այսինքն ոնց է ստացվել, որ մի ժողովուրդ իր հայրենիքում պետություն չունենալով, իր հայրենիքից դուրս, թեև իր հայրենիքին շատ մոտ, ցամանակից, պայմաններով, նաև ահա ու գոնե լեռնային մասը Կիլիկիայի Հայաստանի նահանգին մոտ ստեղծել է պետություն։ Սա ինքնին շատ հետաքրքիր հարց է, ընդհանրապես կարելի ասել նաև մեր նույնիսկ մեր պատմության կարևորագույն հարցերից է։ Բնականաբար հիմա այդ մանրամասն չեմ վերլուծի, երկու գործոն բայց կնշեմ, որից երկրորդը առնվազն մեր թեմայի հետ անմիջական կապ ունի։ Մի խնդիր այն է, որ ինչի հենց Կիլիկիայում վերստեղծվեց հայոց պետությունը, 10-ը ուրեմն ու իշխանություն էր սկզբում, հետո թագավորություն դարավ, 11-րդ դարի վերջից իշխանություն, 13-րդ դարի ամենասկզբից 12-ի վերջից թագավորություն։ Ինչու՞, որովհետև այդտեղ հայտնվել էր, այսպես ասենք, հայոց զորքը, հայոց զինված ուժը, մեծ մասը, զգալի մասը հայտնվել էր Կիլիկիայում, այս շատ կարևոր է։ Զինված ուժ ասելով այն ժամանակ հայազնվականությունն էր, այսինքն այն ժամանակ ոչ թե բանակեր, որ զորակոչիկների բանակեր կամ պրոֆեսիոնալ բանակեր, այլ զինված ուժը երկրի, Հայաստանի պես երկրի, ոչ բոլոր երկրների, բայց Հայաստանի պես երկրի ազնվականությունն էր, և այդ ազնվականությունը հայտնվել էր այդ ժամանակ Կիլիկիայում և շրջակա, այսինքն կուտակվել էր մի զգալի մասը Կիլիկիայի և շրջակա տարածքներում, և սա շատ կարևոր է, որտեղ մեր հին պետության հիմքը այդ ազնվականությունն եղել, այն ինչ որ այդ հին միջնադարյան հենց աղբյուրներից վերցված տերմիներով հայոց զորք է կոչվել, և սա շատ կարևոր է, որովհետև ասենք, ասում են, բարենպաստ պայմաններ կային, հայ բնակչություն կար, հայ բնակչություն որտեղ ասես կար, բայց հայոց պետություն չի վերստեղծվել, և ասենք, չգիտեմ, բարենպաստ պայմաններ շատ տեղեր կային,
բացառիչ պետությունը վերստեղծվում է այնտեղ, որտեղ Հայաստանի զինված ուժն է այդ պայն, իսկ ինչի է զինված ուժը այդտեղ հայտնվել, դա էլ արդեն առանձին էլի շատ հետաքրքիր թեմա է, իհարկե միանգամից, ու մի նախադասությամբ ասեմ, բյուզանդական քաղաքականության թեման էր, որը փորձելով, որովհետև այդ Հայաստանի զինված ուժը շատ կարևոր լուրջ խոչընդոտ էր բյուզանդական քաղաքականության համար, Հայաստանի ներքին անկախությունը վերացնելու համար, նրանք անընդհատ այդ զինված ուժը ոնց որ փորձում էին Հայաստանից դուրս բերել, և բավականին հաջողել էին այդ պրոցեսում, և դրա համար էլ այս մեր, այսպես կոչված այլի այդ տերմինով ասեմ, հայոց զորքի զգալի մասը հայտնվել էր Կիլիկյան և շրջակա տարածքներում, և երբ որ այնտեղ քիչ թե շատ բարենպաստ պայմաններ ստեղծվեցին Արտակին, այստեղ սկսեցին ձևավորվել հայոց հայկական իշխանություններ, սկզբում մի քանիսն են եղել, մենակ այդ մի իշխանությունը չի եղել Ռուբինյանների, որից ձևավորվեց Կիլիկիայի թագավորությունը, շատ են եղել, բայց մեծ մասը շատ կարճ ժամանակաշրջան են տևել, վերացել են, երկու իշխանություն գոյատևեցին, մեկ Ռուբինյանների իշխանություններ, մյուսը Հեթումյանների իշխանություններ, որը հետո միավորվում են, բայց ի սկզբանե մոտ 100 տարի իրար թշնամի և մրցակից են եղել։ Մյուս կարևոր հանգամանքը, Արտակին արդեն հանգամանքը, իհարկե խաչակրած արշավանքներն էին։ Գիտեք, երևի խաչակրած արշավանքների մասին լսել եք, դա ուրեմն մոտ էլի 11-րդ դարի վերջից սկսած մի հատ շարժում էր արևմտյան Եվրոպայում, հիմնականում այդ շարժման մեջ Ֆրանսիայի ազնվականություններ ներգրավված, որոշ չափով Անգլիայի, որոշ չափով Գերմանիայի, ու որոշ չափով էլի այն երկրներ, որ այսօրվա ասենք Նիդերլանդների, Բելգիայի տարածք լավ սենց ասենք, այն ժամանակ ուրիշ անուններ ունեին, բայց հիմնական ամեն դեպքում սենց ասած կորիզը Ֆրանսիայի հյուսիսի, ոչ միայն հյուսիսի, բայց հիմնական հյուսիսի, այսպես ասած ազնվականություն, ասպետականություններ, և նաև իտալացիներն էին մասնակցում, բայց ավելի շատ որպես առևտրական խավ։ Այս շարժումն է, որը ուրեմն նպատակ է հռչակում թուրքերից ազատել այսպես կոչված Սուրբ Հողը, այսինքն Պաղեստինը, և իրոք այդ նպատակին որոշ չափով հասնում են, հիմնվում են 11-րդ դարի վերջում մի քանի խաչակրած պետություններ, այսինքն եվրոպական վերնախավով կառավարվող պետություններ, ուրեմն Պաղեստինում և Սիրիայում, ու մի մաչ խորանակ Երուսաղեմի թագավորությունն էր, որը գլխավորն էր, բայց այնտեղ կար նաև Եդեսիայի կոմսությունը, որը մեր պատմության տեսակետից շատ կարևոր է, Տրիպոլիի կոմսությունը, Անտիոքի իշխանությունը, էլի ավելի մանր գոյավորումներ, հետո Կիպրոսի թագավորությունն է գալիս, մի խոսքով սրանք ձևավորում են 11-րդ դարի ամենավերջում, և ընդհանրապես այդ խաչակրած արշավանքների հետևանքով ձևավորված պետությունների ոնց որ դարաշրջանը, այդ տարածաշրջանում ինքը տևում է տենց մինչև ու բաներով, մնացորդներով մինչև 15-րդ դար, բայց իհարկե լուրջ փոփոխություններ են այդտեղ տեղի ունենում, հիմա դրանց մեջ չխորնանք։Այս խաչակրած արշավանքները կարևորագույն Արտակին են միջավայրն էին, ֆոնն էին, կոնտեքստն էին, որի շրջանակներում ձևավորվում է Կիլիկիայի հայկական պետությունը, և պետք է ասել, որ ոչ թե ուղղակի սերտ հարաբերությունների մեջ է Կիլիկյան և խաչակիրները, դա քիչ է ասել, այսինքն Կիլիկյան և եվրոպացիները, հա, դա սերտ հարաբերություններ չեն, դա մի և նույն համակարգի մեջ էին, որտեղ ընդհանրապես ամեն պետություն, պետական կազմավորում, այդ թվում ժամանակակից, բայց նաև հին ու միջնադարյան, դու պետքա դիտես իրա տարածաշրջանային կամ միջազգային քաղաքական համակարգի մաս, որպես այդպես կարող ես ճիշտ հասկանալ, առանձին դիտված, ու ինչ-որ բաներ կարող ես հասկանալ, բայց հիմնականը չես հասկանա։ Կիլիկիայի հայոց այդ թագավորությունը ի սկզբում իշխանությունը, ինքը մասն էր այ հենց այդ համակարգի խաչակրած արշավանքների հետևանքով ստեղծված այս քրիստոնյա պետությանների համակարգի մասն էր, մերձավոր արվելքում քրիստոնյա պետությունների համակարգի մասն էր, և կարելի է ասել նույնիսկ ինքը խաչակրած պետություններից մեկն էր, պարզ է, հայերը իրենք խաչակիրներ չէին, իրենք Եվրոպայից չէին եկել այդտեղ, չնայած էլի Կիլիկիայում ինչ-որ չափով երկբորներ էին, բայց խաչակրած արշավանքների մասնակից չէին, բայց որպես համակարգ, այս նույն համակարգի մասն, այսինքն և ձևավորումը, և կայունացումը, և ծաղկումը, և անկումը ամբողջությամբ ըստ էության այս խաչակրած արշավանքների հետ է կապված, որոշակի նրբություններով, տարբերություններով, փոփոխություններով, բայց սա է, այսինքն էլ եմ շեշտում, մենք
Ոչ թե պետք է պատկերացնենք, որ ուղղակի հայերը այդ շրջանում հարաբերվել են խաչակիրների հետ, եվրոպացիների հետ, իդեմս խաչակիրները մասն են եղել այդ համակարգին։ Սա ուրեմն շատ կարևոր է նաև այս մեր 20-րդ դարի պատմության համար հետագայում։ Իհարկե, հա, հայերի և խաչակիրների մեջ, եվրոպացիների մեջ եղել են նաև ընդհարումներ, եղել են նաև լուրջ ընդհարումներ, եղել են նաև թշնամանք, բայց դա էլ է համակարգի մաս, որտեղ նույն այդ խաչակիրած պետությունների միջև նույնպես եղել են ներքին ընդհարումներ, եղել են կռիվներ և այլն, սա չի փոխում էությունը հարցի, որ այս համակարգի մասն են եղել, ուրեմն ընդհանրապես էլի մի երկու խոսքով կարճացեմ, Ռուբինյանների իշխանությունը երբ որ ձևավորվել է, դա 1080-ական թվականներից է եղել և հետո զարգացել է, առաջին 100 տարին հիմնական պայքարի վեկտորը եղել է Բյուզանդիայի դեմ, որտև Կիլիկիան եղել է Բյուզանդիայի գերիշխանության տակ և բյուզանդացիք հավակնել են, վերականգնել իրենց գերիշխանությունը անդադեր տարածքում, և հիմնական անկախության պայքարը ուղղված է եղել բյուզանդացիների դեմ։ Մյուս երկու ուժերը, խաչակիրները և սելջուկները, այստեղ ավելի երկրորդական դեր են խաղացել, իհարկե սելջուկների հետ էլ է, թուրքերի հետ եղել է անթարում, խաչակիրների հետ էլ է, ասացի, բայց եղել է նաև դաշինքներ։ Հիմնական ուղղությունը եղել է բյուզանդականը, և այս խաչակրած արշավանքները, եթե չլինեին, հավանաբար այս պայքարում Ռուբինյանները չէին հաջողի, որտեւ ուժերը շատ անհավասար էին, բայց խաչակրած արշավանքները այն բարենպաստ միջավայրն են ստեղծում, որ Ռուբինյանները կարողանում են այս պայքարի մեջ ծավալվել և հաջողությունների հասնել, և որպես բյուզանդացիների դաշնակից այստեղ հանդես եկել երկրորդ հայկական իշխանությունը Լամբրոնի Բերթի կենտրոնում, դա Հեթումյանների կամ Օշինյանների իշխանությունը, հետո այս երկու դինաստիաները միավորվում են, ելեմ ասում, բայց սկզբում սուր պայքարի մեջ են եղել, և Ռուբինյանները եղել են անկախության դիրքերում, անկախ իշխանություն ստեղծելու դիրքերում, իսկ Հեթումյանները կամ Օշինյանները եղել են բյուզանդամետ դիրքերում։ Այս ուղղակի զուտ ասում եմ, որ հիմնական պայքարը հասկանանք, ընդհանրապես հա, սկիզբը նաև այս հայկական Կիլիկյան պետության ինքը դրվում է Լեռնային Կիլիկիա, որտեղ Կիլիկյան իր աշխարհագրական պայմաններով երկու մասի է բաժանվում՝ Լեռնային Կիլիկիա և Ծովային Կիլիկիա, հիմքը դրվել է Լեռնային Կիլիկիայում, և ի սկզբանե Լեռնային այս հատվածն են միավորել, և երբ որ արդեն 12-րդ դարի վերջում Լեռնային այս հատվածները կարողացել են կոնսոլիդացնել, արդեն մինչև էդ էլ է ծակել այդ հարցը դեպի ծով դուրս գալու և այդ ծովային մասերն էլ միավորելու, մինչև էդ էլ փորձեր եղել են, ընդվում հաջող փորձեր, բայց վերջնական հարցը դրվել է 12-րդ դարի վերջում, երբ որ արդեն Բյուզանդիան բավականաչափ թուլացել է և էլ չի կարողացել հավակնել այստեղ գերիշխանության, արդեն հարցը դրվել, որ ծովային Կիլիկյան նույնպես միանա այս Ռուբինյանների իշխանությանը, և նաև Հեթումյանների իշխանությունն է արդեն ճանաչում գերիշխանությունը Ռուբինյանների, և այստեղ է, որ հայերի և խաչակիրների ուրեմն շահերը բախվում են, որտեղ նրանք էլ էին հատկապես Անտիոքի այդ իշխանությունը հավակնում այս ծովային Կիլիկյային, այստեղ որոշակի բախում է լինում հայերի և եվրոպացիների միջև, և այստեղ է, որ մեր իշխանները սկսում են եվրոպացիների դեմ նաև թուրքերի հետ համագործակցել, դեմ եվրոպացին էս ծովայինի հարցում։ Այս օրինակը մեկ-մեկ չարաշահում են, հիմա դրա համար եմ անադարում, ասում նա, այդ տեսեք, մլե հիշխան կար ամդեղ Կիլիկյան, ասում են, շատ իմաստուն իշխաններ, նա թուրքերի հետ նույնիսկ պատրաստ էր համագործակցել, ընդեմ ուրեմն խաչակիրների, եվրոպացիների, իրոք այդպես եղել է, բայց այնպես ինչպես հիմա ներկայացում են, դա այդպես չի, նախ բոլորն են, մլեհը միակը չի եղել, բոլոր Կիլիկյայի, Ռուբինյան իշխանները ընդհանրապես, քանի որ անկախության համար պայքարող են եղել և ռեալ քաղաքական մտածողություն ունեցող են եղել, իրանք այսպես ասած միշտ էլ մակիավելիստական քաղաքականություն են վարել, ում հետ երբ պետք է դաշնակցել են, ում հետ երբ պետք է այսպես ասած կռվել են, և մլեի հետ է բացառություն չի եղել, ուղղակի մլեի հետ, քանի որ ուրիշ խնդիրներ կային, լեգիտիմության ընդ խնդիր կար, նրա ժառանգներին զրկել էին գահի իրավունքից և ըստ էության ոչ այդքան օրինական։ Խնդիր կար իրա կերպարը այսպես ասած սևացնելու, և միջնադարյան պատմիչները դա արեն ասել, այո, ինքը թուրքերի հետ էր համագործակցում, իական բոլորն էին համագործակցում, այդ թվում Լևոն Թագավորը օրինակ։ Հա, բայց խնդիրը այն է, որ այսօրվա շատ մարդիկ ասում են, այո, դա մլե իմաստուն, բայց և ուզում են ինչ-որ այսօրվա բաներ դրանով արդարացնել, իրականությունները, որ մլեհը համենայնպես, եթե թուրքերի հետ համագործակցել է, և մլեհը, և մյուստերը, ինչ-որ աբստրակտ բաների համար չի համագործակցել, ասենք, չգիտեմ, ժողովրդների հավերժ բարեկամություն, չգիտեմ, հարևանների հետ միշտ լավն են, չէ, կոնկրետ խնդիր ունեցել իր պետության տարածքը մեծացնելու, դեպի ծով դուրս գալու, և այդ խնդիրը լուծելու ճանապարհին պետք է եղել կոնկրետ դաշնակցել թուրքերի հետ ընդդեմ քրիստոնյաների, իրանք դա արել են, խնդիր չեն տեսել, բայց կոնկրետ խնդրի համար, և ոչ թե ինչ-որ
այսպես խեղճի հոգեբանության, բայց ճիշտ հակառակը երկրի սահմանները մեծացնելու համար։ Հա, այս դրամաբանությունը լրիվ այլ է, քան այն ինչ որ այսօր փորձում են ներկայացնել, եւ կրկնեմ, ՄԼՀ-ի հետ իմաստով բացառություն չէր ընդհանրապես։ Բոլոր ռումինյաներն էլ այդ քաղաքականությունը վարել են, ոչ թե այդ բագրատուններն են շատ հաջողությամբ դա կիրառել, այդտեղ ընդհանրապես խնդիր չկա։ Ուրեմն էլի, եթե կարճ ցենց արագարակ պատմում եմ, երբ որ արդեն այդ ծովի խնդիրն է լուծվում, հաջորդ խնդիրը գալիս է, երբ որ արդեն միավորվում է եւ ծովը դեպի ելք կա, այսինքն երկրի տնտեսական եւ ընդհանրապես ներուժը կշիռը մեծանում է, արդեն խնդիրը գալիս թակավորություն հրճակելու, իշխանությունից դեպի թակավորություն։ Ու այսինքն այն ժամանակվա լեզվով ասած, լրիվ լիովին լիարժեք ինքնիշխան պետություն հրճակելու, որտեղ երբ որ դու իշխանություն ես, դա դեռ այն լիարժեք ինքնիշխանությունը չի միջնա դրան բաներով, հա, թակավորությունն է արդեն, ավելի լիարժեք մակարդակ, ավելի բարձր մակարդակն էլ կա կայսրություն։ Եվ այստեղ է, որ ուրեմն այդ թակարության հարցն են լուծում են արդեն գերմանական, այն ժամանակ Գերմանիայի անունը շատ երկար գերմանական ազգի հռոմեական սրբազան կայսրություն, այսպես էր կոչում, փաստացի դա Գերմանիայի թակավորությունն էր, պայմանավորվում է այդ ժամանակ Ֆրիդրիխ Բարբարոսան, ամենահայտնի գերմանական կայսրերից մեկը, Լևոն իշխանը կարողանում է պայմանավորվածություն ձեռք բերել եւ ստանալ թակավորություն այդ կայսեր ձեռքով, նաեւ որպեսի էլի խուսափի բյուզանդական կայսրի մանից ընդունում է, այսպես ասած, գերիշխանությունը Ֆրիդրիխի Բարբարոսայի եւ ստեղծում է հայոց թակավորությունը, որ ֆորմալ էր իհարկե այդ գերիշխանությունը, որտեղ Գերմանիայից մինչեւ Կիլիկիա վերահսկել հնարավոր չէր, բայց ֆորմալ իմաստով այդպես գերմանական կայսրության որպես վասալ է այդ Կիլիկիայի թակավորությունը հրճակվում, ու ես էլ փոքր նյուանս մեր պատմության, այնպես որ հայերի համար համենայնպես Բարբարոսա բառը վատ բառ չի, լավ բառը։ Բոլորը գիտեն Բարբարոսա օպերացիան 41 թվի, բայց մեր համար լավ բառը, որտեղ Ֆրիդրիխ Բարբարոսան ի հետ մեր Լևոն թակավորը ընկեր էր եւ թագը ստացել է, ճիշտ է, Բարբարոսան ինքը չհասցրեց, մեռավ, հենց Կիլիկիայի սահմանին խաչակրած արշավանքի ժամանակ գետում տակվեց, բայց տղայից իրա Հենրիխից գահը, ուրեմն թագը ստացավ Լևոնը։Անդառնալով անպայման այդ հարաբերություններին եվրոպականի հետ, այս մեզ ամենակարևոր բանն է, որ այստեղ հետաքրքրում է ոչ թե բուն պատմությունը, այս Կիլիկյան Հայաստանի, այլ այս հարաբերությունները։ Իրանք ոչ թե ուղղակի արտաքին հարաբերություններ էին, այս արդեն խոսեցինք, որ միջազգային համակարգի մաս, այդ նույն համակարգի մաս են եղել, խաչակրած պետություններից մեկն է ստերության եղել Կիլիկիայի հայոց թակավորությունը, բայց այս զուտ արտաքին մենակ, այսպես ասած, շփում եւ հարաբերություն չի եղել, շատ ավելի ցեն սերտաճած նաեւ ներքին հարաբերությունների իմաստով այս երկու համակարգերը, հայկական ազնվականը եւ եվրոպական ազնվականը, իրենք, քանի որ նաեւ շատ մոտ են իրար եղել ի սկզբանե, իրանք կարողանում են շատ արագ իրար հետ, այսպես ասած, լեզու գտնել, ձուլվել, սերտաճել, մեկը մյուսի մեջ մտնել, ինստիտուտները եվրոպական սկսում են մտնել մեր ազնվականության մեջ, բայց ելեմ ասում, հիմքը այն է, որ շատ մոտ են ի սկզբանե եղել, այդ նույն ասպետական օրդեններն են տարածվում Կիլիկիայում, հոսպիտալերները, տեֆտոնական օրդենը, էլի այդ գերմանականը, հա, եւ մյուս օրդենները, մեր թակավորներից ոմանք նաեւ այդ օրդենների կամ միաբանությունների անդամ են դառնում, օրենքները եվրոպական, նաեւ հա, շատ կարևոր է պատմության համար դառնում սերտ ամուսնությունները հայազնվականության եւ եվրոպական ազնվականության, հատկապես թակավորական տան Հայաստանի ռուբինյաների, հետագա Մեթումյանների եւ եվրոպական, ուրեմն թակավորական եւ իշխանական տների միջեւ ամուսնանում են, եւ ըստ էության նաեւ այս, այսպես ասած, արյան արյունն է խառնվում, դառնում են կիսով չափ, չգիտեմ, հայ, կիսով չափ եվրոպացի, այս պրոցեսները գնում։ Իհարկե կրոնական հարցն են այդտեղ, որպես շատ ոչ շատ դուրեկան թեմա ավելանում է, կաթոլիկություն ընդունելու եւ չընդունելու, բայց սրա մասին հիմա շատ չխոսանք։ Լեզվի մեջ մեր իդեպես հետաքրքիր բանը, այդ ժամանակվա հայերենը, Կիլիկիայի հայերենի մեջ, մեկ-մեկ դա միջին հայերեն են կոչում, մեծ թվով մի քանի տասնյակ փոխառություններ կան եվրոպական լեզուներից, սա զուտ ուղղակի տենց հետաքրքրության համար մի քանի բառ կա, օրինակ, որ մենք հիմա գիտենք անգլերենի միջոցով, բայց Կիլիկյան հայերենի մեջ մտածեն ֆրանսերենի կամ իտալերենի միջոցով, օրինակ իմ սիրած բառերից մեկը ջալունջը, այն ինչ որ անգլերեն հիմա երևի ով որ անգլերեն գիտի, մեծ մասը գիտեք, եւ չելենջ բառն է, մարտահրավեր, ջալունջը կար Կիլիկյան Հայաստանում, որը նշանակում էր դատի ժամանակ այդ sense ասած մարտահրավերը կամ հայցը, չգիտեմ ոնց ավելի ճիշտ ձևակերպեմ, նաեւ օրինակ էլի շատ բանց բառերից marriage, այսինքն marriage-ն է, ամուսնությունը, rich, հարուստը,
Nu, eli, tens barer ca așa, ci de marajah, tot unac marșele, mez lezvi meci, sol vor peste la jaranguțun, hișovuțun, mânațele, parom bare, el mi-a că vor polor poharuțun, el mânațele, merham, merham, menurile lezvi meci, dar Europa cam baron, ne, sincer. Nu, bana, azi ne va cam tithose, vor merge motima, dar la uaki, limelaze, vet parom barne, are meta haeren, are banov, geruțean, pe avorte, pe gerumen vor băcartan. Kilikana are metahaerin barbara. Mihoskov sa, uaki vor pe se spes zvarceli hetakskin informația, bazne vor mătkneri smeș paink, vor et capere inșcan hine, nu inșcan serten, vor gang sa niordar. Mier cu banele avelaste mes vor arten hosecies hama carcheri, et cu aznevacan hama carcheri, pohsens, sertaciman masin, inșia dahenara vor el. Să știți care vor. Hai că când nu Europa are meta Europa, când ne șat moteni are el. Ii tarberuțun oinag, hai că când e buzanda cani. Cam ce gândim, nu, care am creat așcarit zorul, n-a creat berenc, sunt gândit China stană, Byzantian China stană, sunt mizevi, hamakar care ne rel. Hai ca can, e vară meta Europa, ca ne ulișcevi. Nerang, Byzanda can, un act birocrat, can, hamakar care rel, vorbe aznava can, un ci, haacelen, care vor de repet, nu se amece, al birocratian. Isc hai ca can, e vară meta Europa, ca ne isc zbane, aznava can, aspeta can, ne rel, vorbe ait aznava can, dasna, gal, ha vor de haacel. Vorbesc pe tuțiune, este uțeam, pe tuțiune cazma vorohan de sechel, et zinvați aznava ca nuțiune. Endeh birocrația în vorba anzene, e profesional banacnere, cam varți ca neri banacnere, este uțeam zorg pe tuțiune, e zorg da sa carca aznava ca nuțiune, vorbe gerișoare. E drama, renara vor egel vor șat arac idar head lezugutnen. Lezugutnen, taradza inuțiune, vandes lezugutnen. Iar că este la pagiarne în șatine, n-a secet amacarcere. Hin în Europa can anțialiți în Galis, pațile meci maci choranag, iar hence neșcen, ze vei ca nemanere, la sunt haieri, iar cine mare mețea Europa nu nimic. Antanu jaranguțune, bută fța acum, nu e nejeo urtneri, antanu jaranguțune, se lamberel, eu mi se vor care vor ca că în hete van knerul, ne țabe să amus nu țuneri hântire, amus nu țuneri hântire, bereznerea vor iverce, mai cu nețan ciștea, formal imastov dinastiei popocuțiun și el. Orte mai ca sunt rubinianeri, hetumianeri, lusinianeri, ierec dinastiei, ca ura ca nasum kilicam. Formal ci el, orte mai rang cananț mijoțov, jarangelen, gaha, baz vor pe rubinianeri, asi e cananț mijoțov, gaha, pohanț felul achi, mai paimele ca al banii ca. Baz, haira ca încă țelov sunt tarbele în ilon. Chiar el e vercin, et ghiță, lusinianeri ghiță, sunt franceațineri în artența acum, of, e ftereamăr vercin. Երեք հայ թագավորը եւ նաեւ հենց վերջին հայոց թագավորը եղել են ֆրանսիացի եւ սա իհարկե կարեւոր մի հատ կամուրջ է ստեղծում դեպի 20-րդ դար ընդհանրապես սա էլի շատ հետաքրքիր բան է որտեղ պատմությունը սիրում է մեկ-մեկը այնպես շատ տարօրինակ կապակներ անել հա որտեղ լուսինյան ազգանունը երբ որ դու լսում ես ինքը որ մաքուր մակրամաքուր հայկական ազգանուն ունի համ Յանովը ավարտվում համ էլ դե լուսինյան ոնց որ հայկական արմատը լինի լուսին ասենք չգիտեմ կամ լույս բայց խնդիրը նա է որ բացարձակ ոչ մի կապ չունի հայերենի հետ, հայերենի լրիվ անկախ ստեղծված հարավային Ֆրանսիայում լուզինյան մի հատ ամրոցի կամ ուշի մետ տոհմը հարավային Ֆրանսիայում շատ վաղուցվանից եղել է, Հայաստանի հետ ոչ մի կապի սկզբանը չի ունեցել, պատկերացում էլ չեն ունեցել, որ մի օր պետք է դառնան նաև հայոց թագավորներ ու Կիպրոսի թագավորներ են եղել նաև, բայց այնպես է համընկել, որ խաչակրած արշավանքների ժամանակ եկել հասել են, կարևոր դեր են խաղացել, դարել են Կիպրոսի թագավորներ, ամուսնացել են հայոց թագավորների հետ, այնքան են ամուսնացել, որ երբ որ մեր մոտ արական գիծը կտրվել է հետումյանների գահը, իգական գծով անցել է իրանց և որպես լուսինյաններ, այսինքն մարդիկ, որոնք ոնց որ հատուկ նախատեսվել է, որ պիտի հայոց թագավորներ են, դրա համար այդքան հայկական ազգանուն են ունեցել, չակերտը որ հայկական դարձել են հայկական թագավորական դինաստիան, նույնիսկ ավելի հայերեն հնչում, քան օրինակ Հեթումյանը, որը մինչև հիմա հասկանալի չէ Հեթումանման ստուգաբանությունը, իսկ այստեղ լուսինյան ոնց որ լրիվ հայերեն լինի, դառել են հայոց թագավոր, բայց ծագումով ֆրանսիացի են եղել եւ իհարկե այս վերջին շրջանում նաեւ ասեցի ամեն դեպքում կիլիկիա այս վերջին անկման շրջանում սկսվում է արդեն այդ քաղաքական մտածողությունը փոխվել, եթե ռուբինյանների քաղաքական մտածողությունը անկախության պայքարն էր, եւ այդ իմ ասած այդ մակիավելիստական տարբերակով, հա, որտեղ Բյուզանդիայի դեմ են պայքարել եվրոպացիների եւ թուրքերի օգնությամբ, եվրոպացիների դեմ են պայքարել թուրքերի օգնությամբ, թուրքերի դեմ են պայքարել բնականաբար մեկ-մեկ Բյուզանդացիները, մեկ-մեկ եվրոպացիները դաշնակցելով,
Սա փոխանինվում է ավելի ու ավելի միակողմանի, այս արդեն կողմնորոշումային քաղաքականությամբ, երբ որ բուն այս անկախական բանը կորում է եւ սկսում են ուղակի մի հատ արևմտյան կողմնորոշում ընդունել եւ սա արդեն անկումն է Կիլիկիայի, բայց այս անկումից ժառանգվում է նաեւ այն մտածողությունը, որը մինչեւ հիմա մեր մոտ կա այդ խաչակրած զորքին սпасելը, գալիս է ինչ որտեղ այստեղից։ Ճիշտ է, Կիլիկյան հիմնական պատմությունը, հիմնական հատվածը այդպիսին չի, հիմնական հատվածը անկախական է եւ դրա համար այդ պետությունը գոյատևել է, զարգացել է, ծավալվել է, բայց անկումային արդեն փուլում սկսվում է սա եւ մենք սա մինչեւ հիմա ժառանգում ենք, բացի պարոն բարից եւ մեր դրոշի գույներից, որը նույնպես Կիլիկիայից են ժառանգել, նաեւ այս խաչակրած զորքին սпасելն ենք ժառանգել եւ դա իհարկե ֆրանսիական այդ ուղղվածությունը, որի մասին արդեն այս մեր տարեշրջանի մոտ կխոսենք մյուս անգամ։